Նագիտության եւ ազգագիտության ինստիտուտը պատարեցրել է հնագիտական տեղումները։ Ուրեմն Դաշտադեմ Բերտանգյոցը ներկայիս Հայաստանի ամենամեծ եւ տարածքով իր ընդգրկած շինություններով ամենամեծն։ Ընդգրկում է 6 հեկտար տարածքից։ Այստեղ ապրողները բոլորը գարտել են Արևմտյան Հայաստանի մշո դաշտից, բոլորը մտեցին են։ Գալուց բոլորը բնակություն հաստատել են այդ տարածքում։ Բուդա։ Ցույց տանեցին իր բնակարան ձեռքբերելու համար, որպեսզի սա դառնա թանգարան, եւ պետք է թանգարան ճակվեր, սա մեր նախկին դպրոցի շենքն է։ Ես անպամ դպրոց 10-ը եկել եմ այդտեղ, մինչև 8-րդ դասը։ Հետանուտ, նոր դպրոցի չեն սարկոսին, դուք կգան և գնացում վերի թան։ Ձե գնել Ալաշկերտիները, հետո նոր մշու դաշտի մնացած ճորտները։ Տարածքը, այնքան էլ լավ ու ճմնաստիված չէ, ինձ մի փոքր տեղեկություններ մնաց Պրոսպրոմանյանի կողմից կա 1927 թվականին, որ ինքը գալով այդտեղ անցնելու է եղել Անի, ուրեմն մի քանի օր մնացել է, տենց էլ նկարագրում է նյութեր պայճառտարապետության պատմության աշխատությանը, որ եղա ներքի թալնում, տակագրում է դիտալ, լսեցի մի քանի բնակիչների հետ, նայեցի պատմական շարժանները և ճանապարհը շարունակեցի դեպի Անի.